Որևէ խորհրդակցություն, որևէ հավաք մեր կուսակցությունում դեռևս չի կայացել եւ որևէ բան այս մասով չեմ կարող ասել այս պահի դրությամբ։ Որքանով էր անսպասելի, այնուամենայնիվ դուք կասկածի տակ եք դնում, որ այդ հանդիպումը եղել է, ի նկատի ունեմ Գագիկ Ծառուկյան եւ Սերժ Սարգսյան։ Ես նշեցի, որ ես էլ ձեր պես այդ ինֆորմացիան տիրապետում եմ մամուլից։ Հանդիպում եղել է, ինչ է քննարկվել, չի քննարկվել, ընդհանրապես եղել է այդ հանդիպումը, թե ոչ, դրա մասին մեր հետ չեն խոսել։ Առնվազն քաղաքական խորհրդի նիստ, որի անդամ եմ նաև ես, չի եղել, խմբակցության նիստ, որպես պատգամավոր չեմ մասնակցել, չի եղել այս պահի դրությամբ։ Հետևաբար, այն ինչի մասին էլ մենք խոսենք, ընդամենը պետք է խոսենք որպես ենթադրություն։ Պարոն Սահակյան, հարցս հստակ ձևակերպեմ։ Ծառուկյանը մնում է գոնե հանրապետականի վերջին նիստից հետո արած պահը, մնում է կեղծ քաղաքական գործիչ։ Գիտեք, հարցը մի փոքր, ես հասկանում եմ նաև խորությունը, նաև այն ենթատեքստերը, առնվազն այն քաղաքական գիծը, այն ուղղությունը, որը նշվել է նաև մեր խորհրդի ժամանակ եւ խորհրդից հետո այն հարցազրույցների ընթացքում, իմ մասով այն ինչ որ ես ասել եմ եւ մտածում եմ, իմ համար մնում է նույնը։ Այսինքն մնում է կեղծ քաղաքական։ Ես նորից նշեցի, ես կարող եմ այս պահի դրությամբ պատասխան տալ միայն եւ բացառապես իմ մասով, այն ինչի մասին ես խոսել եմ, այո, մնում է նույնը։ Դուք ինչպես եք գնահատում, որքանով էր անսպասելի ձեզ այս հանդիպումը, որքանով էր տեղին այս հանդիպումը, որքանով կար դեռ հաշտեցման եզրեր։ Գիտեք ինչ, այդ հաշտեցման եզրեր կամ չհաշտեցնել կամ կռվել, դա քաղաքականություն է, քաղաքական պայքար է։ Եթե այն ընդհանուր քաղաքական գծերը կամ ուղենիշը, որը նշել է եւ երկրի նախագահան, եւ մենք, եւ մեր թիմը, կամ ընդհանրապես մեր պատկերացումները, եւ դա կարող է ընկալելի լինել, հասկանալի լինել, մեր համար դա իհարկե եւ ընդունելի է, եւ ըմբռնելի է։ Ձեր կարծիքով, այնուամենայնիվ, ինչպես են զարգանալու։ Հիմա եկեք գուշակություններով չզբաղվենք, քանի որ մենք հասկանում ենք, որ ինչու չէ նաև քաղաքականությունը եւ այլ եւ այլ։ Դրա համար ես նշեցի, քանի դեռ մենք որևէ հստակ տեղեկատվություն չունենք եւ հստակ որոշում չունենք, առնվազն մենք որպես քաղաքական թիմ, ես տեղեկատվություն չունեմ եւ հետեւաբար լիազորված չեմ որևէ ինչ-որ խոսք ասելու։ Միգուցե իմ անձնական տեսակետը կարող եմ ասել, բայց հասկանում եմ, այս պահի դրությամբ դա ոչ նպատակարար է։